Դալիթա Ավանեսյանի, Մերի Քոչարյանի, Հրանտ Հովսեփյանի և այլ հայտնի դեմքերի մասնակցությամբ հատուկ դասարան հեռուստասերիալի նկարահանումները այս օրերին էլ շարունակվում են։ Հեռուստասերիալի սցենարիստը Անի Մաղաքյանն է։ Վերջին սերիաներում հետաքրքիր բացահայտումներ ու զարգացումներ են եղել, ինչի պատճառով հեռուստադիտողների քննարկումների և հետաքրքրությունն ավելի է մեծացել։ Իրականում ով է մեղավոր և ում պատճառով է տեղի ունեցել Նանեի վթարը։ Հեռուստադիտողները համոզված են, որ դրանում մեղավոր է Սաշը, և դրա մասին գիտին Անեն։ Շուտով Դավիթը կիմանա, թե ով է Մերիի հայրը, դրանից հետո ինչ զարգացումներ կլինեն, արդյոք Դավիթին կհաջողվի օգնել Մերիին, և որ ամենակարևորն է, ինչպես կվարվի Վիկան, երբ իմանա, թե ում մոտ է իր օրագիրը։ Հեռուստադիտողներին դեռ սպասվում են շատ հետաքրքիր սերիաներ, որոնցում էլ ավելի հետաքրքիր ու ինտրիգային բացահայտումներ կլինեն, որոնց մասին անգամ պատկերացնել չէիք կարող։ Գրվեք մեր ալիքին, որպեսզի տեղեկանաք, թե քանի սերիա է ունենալու հատուկ դասարան հեռուստասերիալը, և որ դերասաններն են առաջիկայում միանալու հեռուստասերիալի կազմին։ Նաև գրեք մեկնաբանություններում, թե որ զույգն է ձեզ ավելի շատ դուր գալիս՝ Սմբատն Անե, թե Կարեն Մերի։ Հիմա հեռախոսը փոխանցում եմ այն մարդուն, ում բոլորը սիրում են, բացի ինձնից։ Հեռախոսը փոխանցում եմ այն մարդուն, ով ամենաշատն է ներվեր ուտում մեր թիմում։ Հեռախոսը փոխանցում եմ այն մարդուն, ով ընդհանրապես պիտի ես թիմում չլիներ։ Հեռախոսը փոխանցում եմ ամենաբոյով մարդուն։ Հեռախոսը փոխանցում եմ այն մարդուն, ով իրականում վրես ասնում է ահաբար, բայց սաղ տեղերով ասում եմ, որ իրան շատ եմ սիրում ու աշխարհի ամենահարմար պարտներն է։ Հեռախոսը փոխանցում եմ ամենաանդրադառնալ։ Հեռախոսը տալիս եմ նրան, ում ամենաշատն եմ ճպսել, նեղացրել, խփել, նու ես չես Սաշան բնականաբար։ Իսկ ես հեռախոսը փոխանցում եմ այս պրոյեկտի ամենաշփվող ու ամենաանգերասեր մարդուն։ Իսկ ես հեռախոսը փոխանցում եմ նրան, ով այս նախագծի համն օդն է։ Հեռախոսը փոխանցում եմ այս հեռախոսի տիրոջը աշխարհի ամենաարև աղջիկան։ Էդ ինչ ես տխուր։ Չեմ կողնորոշվում, էլի սա հարցնում են Սաշ թիաբել թիմը նայում եմ, չեմ կողնորոշվում։ Իմ կարծիքով շատ պարզ է այդ հարցի պատասխան։ Չէ, նորմալ է, ես միշտ պետք է մի 40 րոպե շուտ գամ ու սպասեմ, ոչ արշունքը, ոչ վիկանքը, միայնակ և տխուր, անձրև։ Սուտ են ասում, զսկում են երկ, սաղոր ասում են յախ կես երկ։ Դու գնա ամամ։ Իմ շատ էլի հետևորդներ, ինչպես տեսնում եք, մենք նկարման ենք եկել, մի քանի խոսք, ժողովուրդ ասեք։ Օրը շատ լավ է սկսվել։ Ձեզ լավ որ։ Ձեզ լավ որ, սիրելի հետևորդներ։ Բարի լույս բոլորին, Կարենը ու այս աղջիկը մեր սերիալի մեջ չի հելել եմ վազելու, այ։ Նորմալ մարդիկ այս ժամին քնում են, իսկ մենք ինչ ենք անում։ Մի ու Միրա եմ, բրատ։ Մենք նկարահանվում ենք, հանուն ձեզ։ Դա։ Սպասեք մեր նոր սերիաներին։ Այ։ Մենք ստաթևը մենակ չիպս ա ուտում, ձողիկ ա ուտում, ինձ չի հյուրասիրում։ Ստաթևը ես եմ։ Այս օրվանից ինքն է ստաթևը։ Խոզեն։